Այսօր մայիսի 9-ն է, ֆաշիզմի դեմ հաղթանակի օրը։ Իսկ գիտեք, թե ինչ մեծ ներդրում են ունեցել այս ամենում հայերը։ Միայն փաստի համար արձանագրենք, որ 108 հայ Խորհրդային Միության հերոսի կոչման է արժանացել։ Իսկ որ ավելի ցավալի է, մեր զոհերի թիվն է, որը գնահատվում է մինչև 300 հազար։ Դե պատկերացրեք, մեր վերջին արցախյան պատերազմում պաշտոնական տվյալով ունենք 4000 զոհ, իսկ հիմա պատկերացրեք 300 հազար։ Այդքան մեր հայրենակիցներ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ զոհ են գնացել այն դեպքում, երբ որ մասնակիցների ընդհանուր քանակը շուրջ 600 հազար է եղել։ Այսինքն ամեն երկրորդ հայը, կարելի ասել, զոհվել է համաշխարհային երկրորդ պատերազմի ընթացքում։ Իհարկե մի փոքր հակասական բան կարող եմ ասել, բայց եթե 300 հազար հայ զոհվեր հայկական հարցի լուծման համար, միգուցե մենք այսօր ունենայինք ծովից ծով Հայաստան, որի մասին այդքան խոսում ենք։ Իսկ այսօր ցավոք սրտի ունենք այն, ինչ ունենք։